Հետաքրքիր կլինի իմանալ, թե ինչու է հոգևորականների տոնը կոչվում Ղևոնդյանց քահանաների անունով։ Ղևոնդյանց քահանաները Նավարարի ճակատամարտում սրբացած քաջորդիներ են։ Նրանք քայլում էին հայոց բանակի առջևից եւ իրենց բոցաշունչ խոսքերով քաջալերում, ոգի եւ ուժ էին հաղորդում Քրիստոսի եկեղեցու եւ հայոց ինքնության համար պարսից զորքերի դեմ ոտքի ելած հայ մարտիկներին։ Նրանք թվով 9 էին, որոնց մեջ տարիքով ավագը Ղևոն երեցն էր, ում կողքին հայ պատմիչները հիշատակում են նաև Հովսեփ կաթողիկոսի, Սահակ եպիսկոպոս Ռշտունյանցի, Պասենյաց Թաթիկ եպիսկոպոսի, Մուշե կամ Մուշեղ քահանայի, Արշեն երեցի, Սամվել քահանայի, Աբրահամ եւ Քաջաջն սարգսակների անունները։ Վարդանանց հերոսամարտից հետո պարսից հասկերտ արքան վրեժխնդիր եղավ հայոց քաջերից, ձերբակալեց բոլորին եւ 454 թվականին շահի հրամանով նահատակվեցին հայոց քաջարի հոգևորականները։ Հայրենիքի հանդեպ այս անմնացորդ սերն ու նվիրումն էր, որ շուրջ 100 տարի առաջ Սարդարապատի հերոսամարտի մղեց բազում քաջ հայորդիների, որոնց մեջ էին շատ հոգևորականներ։ Մեր օրերում եւս հայ հոգևորականն իր մեջ կրում է Ղևոնդյանց նահատակների ոգին եւ անմնացորդ սիրով կանգնած է հայոց պետականության, բանակի եւ զինվորի կողքին, ինչպես եղավ 44-օրյա պատերազմի ժամանակ նահատակված, վիրավորումներ ստացած եւ անհետ կորած մեր հոգևորականների պարագային։ Հայ առաքելական եկեղեցին Ղևոնդյան սրբերի հիշատակը նշում է բուն բարեկենդանի նախորդող Երեքշաբթի օրը։ Այդ օրը Էջմիածնում մատուցում է սուրբ եւ անմահ պատարագ, որին հաջորդում է քահանայից ժողովը։